Մամուլի վերջին ասուլիսներից մեկի ժամանակ ԱՄՆ-ի արդարադատության նախարար Ջեֆ Սեշնզը, որը համարվում է նաև երկրի գլխավոր դատախազը, հայտարարեց, թե իր պարտականությունները շարունակելու հարցում ինքը չի տեսնում խնդիրներ։ Այս հայտարարությունն անսպասելի էր շատերի համար, քանի որ նախագահ Դոնալդ Թրամփը դրանից միայն մեկ օր առաջ էր սուր քննադատության ենթարկել նրան Ռուսաստանի հետ կապված հետաքննության ընթացքից իրեն հետ պահելու համար։ New York Times օրաթերթին Թրամփն ասել էր. Մեջբերում եմ. Սեշնզը չպետք է հրաժարվեր հետաքննության շրջանակներում մնալու հնարավորությունից, իսկ եթե պիտի հրաժարվեր, ուրեմն այդ մասին ինձ պիտի տեղյակ պահել նախապես, ու ես այդ դեպքում նրա փոխարեն կընտրեի մեկ ուրիշի, մեջբերման ավարտ։ Հիշեցնենք, որ հետաքննության արդյունքում պարզվել էր, որ Սեշնզը չբացահայտված մի քանի հանդիպումներ է ունեցել ԱՄՆ-ում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կիսլյակի հետ, ու հետաքննությունից հրաժարվելու Սեշնզի որոշումից հետո հարկ եղավ այդ գործով հատուկ հետաքննիչ նշանակել հետաքննությունների դաշնային բյուրոյի նախկին ղեկավար Ռոբերտ Մյուլլերին։ New York Times-ին տված հարցազրույցում Թրամփն ասում է, թե Մյուլլերը չպետք է դիտարկի Ռուսաստանի հետ առնչություն չունեցող ֆինանսական իր միջոցները, մի հայտարություն, որը մասնագետները համարում են անհարգի։ Brookings հաստատությունից Ուիլյամ Գալստոնի խոսքերով, Թրամփը, որ իր ընտանեկան բիզնեսն է վարում ամբողջ կյանքի ընթացքում, կարծես թե չի հասկանում իշխանության անկախ մարմինների մասին ԱՄՆ-ի սահմանադրական հիմնական հայեցակարգը։ Արդարադատության նախարարը միայն նախագահի մարդը չէ, նա նախ եւ առաջ Միացյալ Նահանգների իրավապահ ամենաբարձրաստիճան պաշտոնյան է։ Իսկ հիմա ինչ ընթացք էլ ստանա այս խնդիրը, շատ քչերն են կարծում, որ շուտ կավարտվի։ Հաջորդ ամենակարևոր պահը Սենատում հաջորդ շաբաթ անցկացվելիք լսումներն են, երբ սենատորների հարցերին են պատասխանելու Թրամփի ընտրարշավի նախկին ղեկավար Փոլ Մանաֆորտը և Դոնալդ Թրամփ կրտսերը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։